Եվ հաճախ վարժաների մեջ, որ առարկաների մեջ այդին գերակշիռ մասը թուրքերենը, հայերենը մի ցայր օտար լեզվի կարգավիճակ է ձեռք բերել։ Ասում են միայն կրոնի պատմություն ու զուտ հայերենի դասեր։ Այս առումով նաև ուսումնասիրություն է կատարվել, որ կուզենայի ներկայացնել ձեզ, ումեն Պոլսում ապրող հայ բնակչության միջինը 18%-ն է, որ հայերեն է խոսում, միջինը։ Երիտասարդների մոտ 9%-ը, ցավալի բան եմ ասում, սա, բայց սա փաստ է։ 50-ականներին ես իհարկե Թուրքիայում չեմ եղել, բայց կարծացել եմ, որ մեծ պաստառների վրա դրվում էր հայրենակից խոսիր թուրքերեն, այսինքն այսպես։ Այսօր չկան այդ պաստառները, ինչու՞, որովհետև այլ լեզու հարցը լուծված